Ձեզ կարող ենք մի երկու հարց տալ, թաղամասի բնակիչներ եք, չէ՞։ Երեք հատ։ Հա։ Մենք դպրոցի երեխաների հետ, ես պատմիչն եմ, ուզում ենք նախագծային աշխատանք իրականացնենք այդ գետի մաքրման, աղտոտվածության, այս պատերի մի քիչ բարձրացման, այ երեխաներ են անում, ինչքան սաստիկ բաներ, դեպքեր տեղի ունեցան այս վերջին շրջանում։ Հիմա այ դուք որպես մեր ինչ խնդիրներ կարող եք ի հայտ բերել, որ մենք գնալու ենք մարզպետարան, տեղում բարձրացնենք այդ հարցերը։ Նորին ես մարզպետի անցավորների։ Նորի, նոր մարզպետի, Արեն Մկրտչյանի։ Ապրի ինքը, քանի Առաջ ձևանում։ Քանի տարի չէր մաքրվել, հոտ էր գալի, եսի ինչ հատ էր, չգիտեմ։ Բարձրացվի, այս կանաչը տեսնում եք, ես ինչ ունի։ Հա, կանաչը, պատերի վրա։ Ինչ առաջարկություն, այն որ ժողովուրդը տեսել եք, որ բերելու լցնեն, մեքենա, այ, շեշտերը։ Ամեն ինչը, այս շորմակը շատ կա։ Մենուա ջան, անի մոտեց։ Հիմա որ թութուկը այնքան մեծ վարար չի, ստե եթե երեխան անչափահաս երեխա մի շատ ելեն բնականը, կարող է դատատուց լինի։ Հա։ Եթե հազար ժամանակա նման Հա, մեր թաղամասում տենց բան չի եղել։ Այս գազի գրասենյակը, Այս գազի տրուբան։ Հա, краска սիրու, էլի։ Իրարից ծախսը այն ժամանակ, սովետի ժամանակ այդ պատերը բանը որ դրեցին, այդ միջերից, հա, Ախտերը որ գոնե աղբանոցի կողքը ընկած է, մենք ենք գալու ժամանակ վերցնում են, տանում աղբոցին։ Դուք տեսնում եք, հեչ, ասենք, որ ժողովուրդը բերեն թափեն, բայց որ դուք նկատողություն անեք, իրանք չվախենան դրանից։ Մթնող ժամի են բերում։ Թաքուն շատը, ցերեկով չեն անում։ Հետո մարդ ոնց որ իր տանն ոնց որ բնական։ Ապրեք։ Նկատողություն անեք։ Հիմա էլի մի քիչ թութու։ Մարդ կա, սպարտ կա թողել։ Ինչ գործն ա։ Հա։ Կա էլի։ Վիրավորում են նույնիսկ։ Մարդը չատար բերեն էլի։ Բայց այ հնդեղ ասում այդ մետաղի բանի, որ այդ չլինեին, այդ երեխաները քարերը այդ մեծ են էլ մաքրեին այդ հատվածը։ Դե երեխեք 100 անգամ անց է գնացել եկել է։ Բա ոնց ա եղել, հետաքրքիր է։ Դե սոթ ա տվել։ Եթե տրուբի վրա թացավ, սոթ կտա։ Դրանից հետո հանեցին այդ տրուբը, կարելի էր չէ՞ շուտ հանել։ Հա։ Դա տրասսա չէ ելել, բարեխ է գնում։ Բայց թե ժողովրդի մեջ